ողջույն ընկերներ, ուզում եմ այսօր շանդրադառնալ երկու թեմայի, որոնք կարծում եմ նաև արժե համակարգային իմաստով բավականին փող կապակցված են։ Խոսելու եմ ինձ զինված ուժերի մասին, հարավելաված որ մենք նեռում էինք բանակի ծեղստման 32 ամյակն, varcharը հետաքրքիր դիտարկումներ ներկայացրեց դրա վերաբերյալ, նաև կարանդանամ օրերս էլի մեր երկրում հաստատված հ indicների նկատմամբ այսպես ասենք տեղացիների կողմից բարոախրատական ար բարքի դրսևորմանը Ա, խնդրում եմ որպեսի անպայման բաժանորդագրվեք YouTube-յան ալիքին հավանեք ու մեկնաբանեք տեսանյութը գրեք ձեր կարծիքը ինձ այն հետաքրքիր է Ա, եւ ես կսեմ բնականաբար բանակից մենք տոնեցինք բանակի գազམ་ворման 32 ամիակը մենք գիտենք թե ինչպես այդ բանակը ձևավորվել ինչ առանցքային նշանակություն է ունեցել այդ բանակը հենց մեր պետության կայացման կամ մեր պետականության վերականգնման գործում որով հետո մեր պետությունը պետականությունը վերականգնվել է հենց պատերազմով որտեղ առանցքային դերակատարում է ունեցել Հայկական զինվազք ուժերը բանակը եւ բանակի տնակատարությունների նվիրված միջոցառմանը Հայաստանի վարչապետը հետեւյալ հայտարությունն է անում մեջբերում եմ բանակը Հայաստանում ゾրակոչի ենթակա դարիքային խմբի կեսից քիչն է ゾրակոչված բանակ։ Բանակը պետք է դաթարի լինել, եժանագին կենացների օբյեկտ կամ կենացների եժանագին օբյեկտ, որովհետև երբ փորձում ես հասկանալ թե ինչ է թակնված այդ կենացների խորքում, առរերվում ես դարի իրականությանը առայն, որ ゾրակոչի ենթակա դարիքային խմբի կեսից քիչն է ゾրակոչված բանակ։ Սա կամ նշանակում է, որ մեր ծերունդը առողջական ծանր խնդիրներ ունի, կամ էլ զորակոչը Հայաստանում մնում է կոռուպցիայի ամենածախկուն միջավայրը, որտեղ մի միанց մի այդ աշնակցում են բժշկական հանրության, զինվորականության եւ մեր հասարակության ներկայացուիչները։ Եթե այսպես է, իսկ նման հավանականություն կա, սա պետությունը քայքայող dashed-ն է եւ մեր պարտքն է ջարդել այդ dashed-ի ողնաշարը, որովհետեւ այդ dashed-ը կասկածի տակ է դնում մեր պետական գոյության իրավունքը հայտարում է հայաստանի վարչապետը այնուհետև խոսում պրոֆեսիոնալ բանակից դրա համար անراجեշ թիմքերից որոնք իրենք նախաձեռնել են մասնավորապես հգումանելով ապաշبان հայրենած ծրագրին ու նման բաներ հա ես ինչպես ասեցի հայաստանի զինվաճռերի աջպետության պետականության վերականգնման հիմքում են դրա առնցքային նշանակության բաղադրիչներից են եւ այն որ բանակի ամենաառաջնային կամ առ, առանցքային գործառույթը դա մեր անվտանգության արտաքին սահմանների անվտանգությունը ապահտանությունը իրականացնելն է սակայն ես ուզում եմ որเปզին մենք դիտարկենք բանակը ոչ միայն հա այդ նեղ а մենք վերականգնել ենք հենց զինվաճույերի կարևոր բաղադրիչով, այսինքն patriotism-ով, շատ ծանր, դժվար, բայց ի վերջո նաև հաղթանակած, եւ այստեղ ինձ համար ամենաառանցքայինը նաև գաղափարական ու արժեհամակարքային գորձոն կամ բաղադրիչներն են։ Հետևաբար այստեղ խոսել այսքան վարչապետի դիտարկումները այն մասով, որ Զորակոչի ենթակա Զինծառայողների կեսից էլ քիչն է Զորակոչվում բանակ եւ դա ուղիղ դիտարկում է կոռուպցիայի դրամաբանության մեջ, ապա այստեղ որևէ մեկի համար նորություն չկա եւ ի՞նչ եմ կարծում, որ որևէ նորությունը նաեւ քաղաքական կամ ռազմական իշխանության ներկայացուցիչների համար Հայաստանի հարավսահմանյան բանկը միշտ էլ գործել է այդ դրամաբանությամբ նությամբ, սակայն պահանջները եղել են բոլորովին այլ, այսինքն իրականությունից կտրված։ Իրականում մենք առաջնորդվել ենք հենց այս դրամաբանությամբ, ինչ որ ձևով փախցնելու, պահելու, բարտակելու զինված ուժերուն չծառայելու, բայց դրան զուգահեռ զինված ուժերի արժև դրել են անիրատեսական խնդիրներ, լինել ամենամարտունակը, ունենալ լավ բարօրահոգեբանական վիճակ, պաշտպանել մեր երկրի արտաքին սահմանները ու նման բաներ, հա։ Մենք, այսինքն ես նկատի ունեմ ռազմակահաղաղական էլիտան, միշտ ոչնչացրել է բանակի բարոյականությունը, ԱԺԿ-ին համակարգը, գաղափարականությունը եւ դա տեղի ունեցել առաջին հաղթանակած պատերազմից հետո, երբ բանակի նկատմամբ հանրությունը հասկայական վստահություն եւ ակնացանք է ունեցել, չերել կարող ճունենալ, որտեւ մեր պետականության վերականգնման հիմքում դա է այս հայստանի ռազմակախական էլիտաները, տնտեսական էլիտաները գնացել են այդ վստահության, այդ հավատի, այդ բարոյականության, այդ գաղափարականության, այդ արժեհամակարգի ոչնչացման, մսխման, պատման ճանապարով։ Դա դրսևորվել է, է շատ տարբեր ձևերով, սկսած նրանից, որ մինչև այսօր զորակոչի ընդհանրական, tarixային անձանց քեսից էլ քիչն է, է, է զորակոչվում բանակ, որովհետև ծանոթով որով լավությամբ կամ երկրից մի կերպ հեռանալով մարտի խուսափում են ներգրավել զինվորական ճարայության մեջ։ Դա եղել է երբ օրինակ զինված ուժերը դուրս են հանել քաղաքացիական բնակչության դեմ, ինչը հիշում ենք մարտի 1-ի իրադարձությունները։ Դա եղել է, եթե մենք համաձայն ենք եղել, որ բանակում տիրեն փչացած բարքեր, արտատար որ երևույթներ, քրիական բարքեր, չածած ոչնչացրող արժեքներ, արժեհամակարգ, մենք պատվել ենք բանակում այն են սպաներին կամ այն ժամկետային զինծառայողներին, ովքեր կրողն են եղել քրեական բարքերի, հանրությունը պետությունը փճացնող, քայքայող, արտաւոր քրեական բարքերի եւ արժեքների։ Մենք միշտ համաձայն ենք եղել ապավինել հենց այդ արտաւոր երևույթների վրա՝ մտածելով թե մենք դրանով լինելու ենք ավելի մարդունակ, թե մենք դրանով լինելու ենք առավել հանրային, թե մենք դրանով լինելու ենք առավել սուրբ, թե մենք դրանով լինելու ենք առավել լավ պետություն, առավել լավ հասարակություն։ Մենք գրել ենք օրենքներ, այ դվում եւ զինապարտության մասին մենք գրել ենք համանդրություն բայց մեզ համար առաջնայինը եղել է փչացած արտավոր քրյական բարքերի վրա հիմնված կարգու կանոնը Ա, մենք գրել ենք բանկի վերաբերյալ հազարու մի օրենք, թե ինչպես պետք է կարգավորվեն կանոնային դրան հարաբերությունները, ինչպիսի կর্তություն պիտի ստանան բանկում, ինչպիսի դաստիարակություն, ինչպիսի պայմաններում պիտի ապրեն, ինչպիսի բարոյահոգեբանական մտողոլորտ պետք է լինի, ինչպես պետք է աջտպանել, խնամել, խնայել եւ երբեք չոչնչացնել մարդու առավելովս զինվորի արժանապատվությունը բայց մենք հավատացած ենք եղել, որ այդ ամեն ինչը ձևականություն է, որովհետև եթե մենք ուզում ենք ունենալ զինված ուժեր ֆորմալի իմաստով, մենք պետք է հետևենք այդ ձևականություններին, թղթի վրա գրած ունենանք ձևականություններ, իսկ իրականում ապավինենք քրիական փչացած բարքերի վրա, որով առաջնորդվում է ոչ թե այսօր Հայաստանի հարաբերական զինված ուժերը, դրա օրինակները ամենածայրահեղ դրսևորումները այդ բանակում ժամկետային զինծարայողների սպանություններն ու ինքնասպանություններն են։ Ես էլ չեմ խոսում, որ դրանց հանգեցնում են այն ավելի, այսպես ասած, մեղն ճակերտավոր դրսևորումները, երբ բանակում բոլորը համաձայն են ոչնչացնել, ստորացնել մյուսի արժանապատվությունը, ոչնչացնել նրան որպես մարդ, ոչնչացնել որպես քաղաքացի, իսկ հետո ակնկալել, որ նա ամենամարտունակ բանակի ամենամարտունակ զինվորն է։ Էդպիսի բան չի լինում, դա ուղիղ հակառակն է լինում ինչի արգասիկները մենք արդեն ཁաղել ենք, շարունակում ենք ཁաղել եւ ཁաղացինք նաեւ այս հունվարին երբ երկու ուժանկետային զինծարայող սպանվեցին կամ ինքնասպան եղան, հա? Ուզում ասեմ, այս արատավոր շղթան երբեք չի ավարտվելու։ Կանիդեր մենք որոշել ենք լինել ձևական հասարակություն, ձևական պետություն, ձևական քաղաքացի։ Մեզ համար երբեք կարևոր չեն արժեքները, գաղափարախոսությունը, մարդը եւ նրա արժանապատվությունը, հակառակը մեզ համար կարևոր են քրյական փճացնող արտավոր բարքերը, որոնք ոչնչացնում են այդ մարդուն, ոչնչացնում են քաղաքացուն, ոչնչացնում են այդ մարդու եւ քաղաքացու արժանապատվությունը, բարոյականությունը եւ հետեւաբար ոչնչացնում են ինստիտուտները, այդ թվում եւ զինված ուժերը, ոչ չացնում են նաև պետությունը։ Ու այստեղ ぼողոքեն ես չգիտեմ, ինչի համար ենք մենք ぼողոքում կամ ումից ենք ぼողոքում կամ ինչի համար ենք ぼողոքում։ ぼողոքելուց առաջին հերթին մենք պետք է ぼողոքենք հենց մեզանից, որովհետև մենք ենք համաձայն եղել եւ մենք ենք շարունակում լինել համաձայն, որเปզի փչացնող արժեքները քրեական բարքերը իշխեն լինեն դոմինանտ եւ մենք մեր հասարակական, զինվորական, քաղաքացիական, քաղաքացի պետություն հարաբերությունները կալկավորենք հենց այդ դրամաբանության մեջ։ Այսինքն են առաջնորդվում ենք վայրի ոչնչացնող մաշող արժեքներով եւ տրամաբանությամբ։ Մենք երբեք համաձայն չենք մարդուն քաղաքացուն ինստիտուտները դրանց արժանապատվությունը դնել առաջին տեղում։ Երբեք ու երբեք ու ինձ որևէ մեկը չգա ասի, որ հիմա ինչ-որ բան է փոխվել եւ դա այդպես չէ։ Ցանկացած մեկը ով առանջություն ունի զինվաճ ուժերի հետ, իսկ դա ունեն բոլորը, որտեղ զինվաճ ուժեր엔 միակ ինստիտուտն է, որի հետ մենք ուղիղ հարաբերվում ենք եւ մշտական կապ ունենք։ Բոլորն էլ տեղյակ են, թե ինչ բարքեր են տիրում բանակում, ինչ իրավիճակ է։ Խոսքը իհարկե վերծրած առանձին, այսպես ասեմ, զորամասերի կամ առանձին հրամանատարների, կամ սպայական կազմի առանձին ներկայացուցիչների կամ պարկեշտ ժամկետային զինծառայողների մասին չէ, այլ խոսքը հենց այդ ընդհանուրի մասին է, հա, ընդհանուր այդ արատավոր բարքերի եւ երևույթների մասին է, որոնք կազմակերպում են կյանքը եւ ի վերջո ոչնչացնում մաշում, կեղեքում են հենց այդ նույն կյանքը։ Ա հիմա ես այստեղ իհարկե կարևոր է ըղել որ մեր երկիրը գնացել է այն ճանապարհով որ քաղաքականությունը բիզնեսը եւ այլն ոչնչացրել են նաեւ այն ահռելի վստահությունը այն ահռելի գաղափարախոսությունը եւ ահռելի բարոյականությունը որը զինված ուժերը իր կազմավորմամբ իր հետ վերելել է հետապնդելով նեղ քաղաքական, նեղ տնտեսական, նեղ ֆինանսական նպատակներ հա մանրախնդիր շահադիտական նկարտումներից ելնելով Դրանмарեմ ասում բոլոր են մարտիկ ովքեր։ Սրան ի վերջո պետք է այդ ախտորոշում տրվի, հստակ դիագնոզ տրվի, կարմիր գիծ քաշվի եւ գործուն մասնակցություն ունեցած անձանց։ Մեղմարտա հայտվում դատու դատաստանով, պետք է փտածնել բանտերում։ Հիմա այս խնդրի առանցքային լուծողները պետքա լինեն տնտեսական, ռազմական եւ քաղաքական չվախենամ ես բարոյ օկտագորցելուց էլիտաները բայց իհարկե այդ դեր չի ստացվում որովհետեւ մեզ միշտ ինչ որ մի番 խանգարում է մենք ինչ որ մի番 միշտ սխալ տեղից ենք սկսում միշտ ինչ որ մի番 կիսա պրատ ենք անում միշտ ինչ որ մի番 enchil ենում են իսկ դա նշանակում է որ մենք շարունակում ենք գտնվել նույն արատավոր շղթայի մեջ հա Հայաստանի հանրապետության մեր բոլորի ստանտանգության առաջնային միակ ու առանձքային երաշխավորը զինված ուժերն են եւ զինված ուժերը վերածել հրեշի, որը ոչնչացնելու է ժամկետային զին ցարայողին, նրա արժանապատվությունը եւ ի վերջո խլելու է նրա կյանքը ոչ մարդական պայմաններում, սա ուղակի ոչ թե սուրբ բանակ է, սա ուղակի հրեշ է, որը ինք համար մեր երկրում ամենաանարթար, ամենաանարթար միջավայրերից մեկն է։ Եվ այստեղ կապերը իհարկե շգտական են մարդուն բռնում են 18 տարեկանում սոցիալական այս անարթար միջավայրից, տանում գցում են մեկ այլ հրեշավոր անարթար միջավայր, որի փոփխությամբ ես որևէ բան չեմ տեսնում, հա որ փոխվի։ Եվ երբ խոսում են պայմանագրային կամ պրոֆեսիոնալ բանկի նախադրյալներից, դրա անցումից եւ այլն, դա առաջին հերթին իրենց իր ընդհանրում է գաղապարախոսություն, արժեքային համակարգ Ինչ արժեքային համակարգի վրա է կայանալու այս պրոֆեսիոնալ բանակը։ Այս արժեքային համակարգի վրա, որ զորակոչի յենթակա տարիքային խմբից ավել են կոռուպցիայի միջոցով չի ծառայում բանակում։ Էն արժեքային համակարգի վրա, որ տանում են այնտեղ մարդկանց եւ նրանց արժանապատվությունը ոչնչացնում են, յենթարկում են ֆիզիկական բռնության, ի վերջո հասցնում ինքնասպանության, ո՞ր արժեքների վրա։ Գնացեք մտեք ցանկացած զորամաս, միատեսեք երբ են իրենք վերջին անգամ ըստ այդ կանոնադրության երբևէ կրթական ծրագիր իրականացրել։ Երբ է։ Որտեվ եթե դու ուզում ես կրթվել, այնտեղ այնպես է ամբողջ դրվածքը։ Ուրեմ դու հարիֆ ես։ Ուրեմ դու լոխ ես։ Ուրեմ դու չմո ես։ Էս է դրա հիմքում։ Բանակի սպան իրեն Ես բոլորի մասին չեմ խոսում։ Կարող է համարել էն պիտակի կրողը, որը շրջանարում են այս նույն քրիական արտատավոր փչացած արժեքներով բարքերի կրողները, այսինքն համարեն ቦզ իրենք իրենց։ Հետևաբար որևէ ձևով չներգրավեն այճ ոչ կանոնադրային փչացած արժեքների դուրսբերման ոչնչացման աշխատանքի մեջ։ Իսկ գիտեք դա նաև ինչու աԵղել այդպես։ Որտեվ Եդ մարդիկ, երբ ժամանակին ընդունվում էին, ուզում էին ընդունվել որ բեր համասարաններ եւ այլն իրենք ունեն այսպես ասած ապահովագրություն իրենք գիտեն որ եթե իրենք չընթումեն դա բոլորը գիտեն դրա մասին եթե չընթումեն իրենք կարող են շատ հետ շտուհանգի մինիմալ բալերով կամ գրահատականերով ընթումվել զինվորական հաստատություններ դա դա դրա, դա հետևանքն է, հետ է այսինքն միշտ այդ աշխատանքը որը մենք համարել ենք սուրբ իրականում կեղծ ենք համարել, այո, եւ մենք փչացած մտածողություն ունենք եւ փչացած ենք ես իմաստով։ Համարել ենք, որ դա այնքան իզգոյա, որ դա այնքան ոչինչ է, այո, որ դա այնքան ոզ աշխատանք է, որ դրա համար ես կարող եմ ընդունվել ամենաինիմինալ բալերով եւ իմանամ, որ այնտեղ հաստատ ընդունված եմ, որտեղ այնտեղ միտք պետք չի, կրթություն պետք չի, զարգացում պետք չի, մարդկային որակներ պետք չեն, իրավունքներ պետք չեն, այնտեղ պետք են քրեական ճացած բարքեր։ Որոշ արանակնումա ինչ է որը։ Եվ եւս մեկ թեմայի, որը ուզում եմ անպայման սրա հետ կապակցել, որովհետեւ ծեցված խոսք կա, որ բանակը մեր հասարակության հայելին է։ Ինչ է դա իարկելիովին համաձայնը։ Աօրերս էլի մեր հայրենակիցներից մեկը իր պարքն է համարում, փողոցում բարոյախրատական դասեր տալի, ինքնոր բաներ արկելել, հնդիկների որոք էստեղ հաստատվում են, ինչ է թե իրենք նստած ոդքա-ոդքին գցած իր բարերով գարեջուր են խմում։ Ա ինչ շատ հետաքրքիր է, նման վրթովmunk արտահայտողները։ Փողոցներում ոդքա-ոդքին գցած բոլորին են մոտենում եւ բարոյախրատական դասեր տալիս։ Բարուախրատական դասեր տալիս են բոլոր այն անձանց, ովքեր փողոցում քայլելիս կամ մեքենայից ետում են, են աղբա, սիգարետի մնացորդները, բարուախրատական դասեր եք տալիս։ Իհարկե ոչ։ Վերջ տվեք ուրիշների հաշվին ինքնահաստատվելու այս ճղճին փորձերը։ Հասկացեք, որ նման երևույթները շատ վտանգավոր հետևանքներով են հղի, առավել ևս այլ էթնիկական խմբի նկատմամբ։ Ես ուզում եմ հասկանամ ի վերջո այս փչացածությունը երբ հա դուրս գալու բոլորի հաշվին ինքննա հաստատվելը եւ իրենց իբր թե բարոյականությունը եւ իբր թե արժեքները բոլորի համար պարտադիր դարձնելը միwidehat էլ բարոախրյատական ինչ որ ճառեր ասելը։ Այդ ինչ իրավունքով ես դգնում x1-ին ինչ որ բան արկելուն, փողոցում ոդկա ոդքին գցած նստելու եւ garage-ջուր խմելու կշտամբու հանդես գալիս հայաստանի անունից, այդ դու քանի օքու ես այտենց կշտամբել, որ սիգարետի մնացորդը շփրտել ա մեքենայից կամ զբոսնելիս։ Եկեք ոչ մեկի։ Որտեղ դու գիտես, դու այդ հասարակության մեջ ես եւ այդ փչացած արժեքների կրողը դու ես նաեւ, ու մյուսի այդ փչացվածության արժեքների մաքսիմումը գիտես, որ այդ պայ կպտտվի այդ գարեջրի շիշը դա գլխիտ սուղակի։ Իսկ այլ ethnical-ական խմբերին ճնշել եւ ինքնը հաստատվել է հաշվի առնելով տարբեր գործոններ, նրանց աշկանդվածությունը ինենց համար օտար միջավայրում գտնվելու եւ այլն՝ parze պետք է գնալ իրենց վրա ինքնը հաստատվել։ Այդ նույն բանը տեղի ունենում բանակում։ Եվ սա միշտ է շարունակվելու, եւ ես ասում եմ, եթե այսպես շարունակվեց, լավագույնը, որ մեզ այդ կապատահի, դա այն է, որ մենք կդոփենք տեղում, դա կլինի լավագույնը մեզ համար, որ մենք դոփենք այստեղ տեղում, որտեղ որ կանք իսկ ղվատագույնը որ մենք կգլորվենք այլ ավելի հետ ու ուղակի չենք լինի նողկալի է սա ամեն ինչը ուղակի անպայման բաժանորթագրվել ալիքին ծմորանակ հավանել ու իմեկնաբանել տեսանք շնորհակալ